Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, 2020 թվականի մարտի 16-ից Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն է հայտարարված նոր տեսակի կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Արտակարգ դրության ժամկետը լրանում էր ապրիլի 14-ին, բայց մենք ստիպված եղանք ևս մեկ ամսով երկարացնել այն, որովհետև ճգնաժամը հաղթահարված չէ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Համավարակի համաշխարհային ցուցանիշները հետևյալն են։ Այս պահի դրությամբ աշխարհում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2.181.508 դեպք։ Կորոնավիրուսից մահացել է 147.337 մարդ, առողջացել է 552.264 մարդ։ Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը հետևյալն է. ունեցել ենք 1201 հաստատված դեպք, 402 առողջացած և ցավոք սրտի մահվան 19 դեպք։ Կորոնավիրուսից մահացած մեր հայրենակիցների միջին տարիքը 73.8 է։ Բոլոր մահացած պացիենտները ունեցել են ուղեկցող ծանր հիվանդություններ, այդ թվում քաղցկեղ, զարկերակային գերճնշում, շաքարային դիաբետ, սրտի իշեմիկ հիվանդություններ և այսպես շարունակ։ Ապրիլի 17-ի դրությամբ մեր հիվանդանոցներում կորոնավիրուսից բուժվում է 780 հոգի, մեկուսացման մեջ գտնվում է շուրջ 1700 քաղաքացի, ինքնամեկուսացման ռեժիմ է սահմանվել 2647 մարդու համար։ Ու չնայած այս տագնապալի թվերին, հարկ եմ համարում ընդգծել, որ մեր առողջապահական և պետական կառավարման համակարգի ջանքերի բերումով վարակի տարածումը այս պահի դրությամբ շարունակում է մնալ կառավարելի։ Կորոնավիրուսի դեմ պայքարի համար ծավալված հիվանդանոցային տեղերի մոտավորապես կեսը այս ընթացքում գրեթե միշտ թափուր է եղել։ Սա համաճարակի կառավարման ամենակարևոր ցուցանիշներից է, որովհետև բազմաթիվ զարգացած երկրներում արձանագրվեցին դեպքեր, երբ վարակված և բուժման կարիք ունեցող քաղաքացիների համար տեղ չէր գտնվում հիվանդանոցներում։ Առնվազն մինչև այս պահը մենք արժանապատվորեն ենք դիմակայել համաճարակին և ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել և գնահատանքի խոսքեր ասել մեր բժիշկներին, առողջապահական համակարգի բոլոր աշխատողներին, ովքեր օրնիբուն կանգնած են համաճարակի դեմ պայքարի առաջնագծում, շաբաթներով կտրված մնալով սեփական ընտանիքներից։ Շնորհակալ ենք ձեզանից, առողջապահական համակարգի սիրելի աշխատողներ, սիրելի բուժաշխատողներ և ծափահարում ենք ձեզ։ Հարկ եմ համարում նշել, որ առաջին օրերից արժանապատիվ պայմաններ են ստեղծված մեկուսացված մեր քաղաքացիների համար։ Նրանք ապահովված են հյուրանոցային համարներով, սննդով և անհրաժեշտ բժշկական հսկողությամբ։ Աշխարհի շատ երկրներում Հայաստանի օրինակը ի ցույց է դրվում, թե ինչպես է պետք վարվել սեփական քաղաքացիների հետ օրհասական և ճգնաժամային պահերին։ Այս ընթացքում աշխարհի տարբեր երկրներից ապահովվել է Հայաստանի հազարավոր քաղաքացիների վերադարձը հայրենիք, ինչը իրականացվել է ինչպես բյուջեի միջոցների, այնպես էլ հայաստանյան և սփյուռքահայ կազմակերպությունների ու բարերարների աջակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել աջակցություն ցուցաբերած բոլոր կազմակերպություններին և անհատներին։ Վերջիններս պարետատնն աջակցել են նաև անհրաժեշտ մի շարք ապրանքներ Հայաստան ներկրելու հարցում։ Կորոնավիրուսի համաճարակի հայաստանյան կարևոր առանձնահատկություններից է նաև այն, որ մեր երկրում ոչ մի օր չարձանագրվեց դատարկ ցուցափեղկերի երևույթը, մի բան, որ ցավոք արտահայտվել է աշխարհի բազմաթիվ երկրներում։
Եվ սրա համար կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ինչպես մեր գործարարներին, այնպես էլ Վրաստանի, Ռուսաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերներին, ովքեր ջանք չեն խնայում Հայաստանի բեռների շրջանառություն այս պահին հնարավոր լավագույն ձևով ապահովելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև բոլոր այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, ովքեր կորոնավիրուսի դեմ պայքարում աջակցություն են ցուցաբերել Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուսի համաճարակը իր հետ բերել է բազմաթիվ տնտեսական եւ սոցիալական դժվարություններ, եւ կառավարությունը ընդունել է հակաճգնաժամային 13 միջոցառումներ, որոնց նպատակը տնտեսությանն ու քաղաքացիներին աջակցելն է ճգնաժամը հաղթահարելու հարցում։ Հակաճգնաժամային առաջին միջոցառման շրջանակներում կառավարությունը խթանել է անտոկոս եւ արտոնյալ վարկերի տրամադրումը կազմակերպություններին։ Ընդ որում աշխատավարձերի վճարման եւ հարկային պարտավորությունների կատարման համար կառավարության համաֆինանսավորմամբ վարկեր տրամադրվում են 0%-ով։ Հումքի եւ սարքավորումների ձեռքբերման, կոմունալ վճարների, սննդի ներկրման համար առաջարկվում են արտոնյալ պայմաններով վարկեր։ Այս պահի դրությամբ ծրագրից օգտվել է 229 տնտեսվարող եւ վարկավորման գումարը կազմել է 10 միլիարդ 900 միլիոն դրամ։ Ծրագրի իրականացումը շարունակվում է։ Հակաճգնաժամային երկրորդ միջոցառումն ամբողջությամբ վերաբերվում է գյուղատնտեսությանը։ Կառավարությունը զրոյացրել է պետական ծրագրերով տրվող վարկերի, ինչպես նաև մի շարք գյուղատնտեսական վարկերի տոկոսադրույքները, գյուղատնտեսական գործունեությունը ընդհանրապես խթանելու համար։ Այս պահի դրությամբ ծրագրից օգտվել է 1307 սուբյեկտ, վարկավորման գումարը կազմում է 2 միլիարդ 960 միլիոն դրամ եւ մենք միջոցներ ենք ձեռնարկում ծրագրի ընթացքը ավելի ինտենսիվ դարձնելու համար։ Հակաճգնաժամային երրորդ միջոցառման շրջանակներում աջակցում ենք պարտաճանաչ հարկ վճարող փոքր եւ միջին ձեռնարկություններին։ Իրենց շրջանառությունից կախված առանց որևէ գրավի նրանց տրամադրելով 2-ից 50 միլիոն դրամ վարկեր 3 տարի ժամկետով։ Ընդ որում առաջին 6 ամիսը նրանք վարկի սպասարկման որևէ վճարում չպետք է անեն։ Առաջին 2 տարիների համար վարկը տրվում է 0%-ով։ Ծրագիրը շարունակական է եւ այս պահին նրանից օգտվել է 230 տնտեսվարող։ Վարկավորման գումարը կազմում է 2 միլիարդ 470 միլիոն դրամ եւ մենք միջոցներ ենք ձեռնարկում ծրագրի ընթացքը ավելի ինտենսիվ դարձնելու համար։ Հակաճգնաժամային 5-րդ միջոցառման շրջանակներում դրամաշնոր ենք տալիս 2-ից 50 աշխատատեղ ունեցող այն ընկերություններին, որոնք կորոնավիրուսի ճգնաժամի ընթացքում պահպանել են դրանից առաջ իրենց ունեցած բոլոր աշխատատեղերը եւ աշխատավարձի հիմնադրամը։ Այս ընկերությունների յուրաքանչյուր 5-րդ աշխատողի աշխատավարձ վճարում է կառավարությունը։ Ծրագրից օգտվել է արդեն 8340 տնտեսվարող։ Կառավարության կողմից նրանց նվերաբերված գումարը կազմում է 1 միլիարդ 300 միլիոն դրամ։ Սրանք մեր այս փուլում ընդունած տնտեսական ծրագրերն էին։ Քննարկումները շարունակվում են եւ մենք առաջիկայում կընդունենք տնտեսական բնույթի այլ ծրագրեր նույնպես։ Այժմ ներկայացնեմ մեր ընդունած սոցիալական աջակցության ծրագրերը։ Հակաճգնաժամային 4-րդ միջոցառման շրջանակներում միանվագ աջակցություն ենք ցուցաբերում մինչև 14 տարեկան երեխա ունեցող այն ծնողներին, ովքեր մարտի 13-ից 25-ը կորցրել են աշխատանքը եւ ամեն երեխայի հաշվով այդ ծնողներին հատկացնում ենք 100,000 դրամ աջակցություն։ Այս պայդրությամբ նույնականացրել ենք այդպիսի 964 ծնողների եւ վճարել ենք մոտ 100 միլիոն դրամ։ Հակաճգնաժամային 6-րդ միջոցառման շրջանակներում միանվագ աջակցում ենք այն քաղաքացիներին, ովքեր գրանցված են եղել որպես աշխատող եւ մարտի 13-ից 30-ն ընկած ժամանակահատվածում կորցրել են աշխատանքը եւ հունվար-փետրվար ամիսներին նրանց աշխատավարձը չի գերազանցել 500,000 դրամը։ Նման քաղաքացիներին վճարում ենք աջակցություն նվազագույն աշխատավարձից չափով։
Այսօրվա դրությամբ նման վիճակում գտնվող 6723 քաղաքացիների վճարել ենք աջակցություն 457 միլիոն դրամի չափով։ Հակաճգնաժամային 7-րդ ծրագրի շրջանակներում միանվագ աջակցություն ենք հատկացնում այն հղի կանանց, ովքեր աշխատանք չունեն եւ որոնց ամուսինները աշխատանքից ազատվել են մարտի 13-ից 30-ն ընկած ժամանակահատվածում։ Նման վիճակում գտնվող կանանց մենք վճարում ենք 100,000 դրամ միանվագ օգնություն եւ այսօրվա դրությամբ 7026 հղիների տրամադրվել է 702 միլիոն դրամի ֆինանսական աջակցություն։ Հակաճգնաժամային 8-րդ միջոցառման շրջանակներում միանվագ աջակցություն ենք ցուցաբերում կորոնավիրուսի պատճառով ամենաշատը տուժած ոլորտների աշխատողներին եւ անհատ ձեռնարկատերերին։ Աջակցության չափը կախված է իրենց գրանցված աշխատավարձերի կամ արձանագրված շրջանառությունների չափերից։ Այս ծրագրի շրջանակներում արդեն իսկ աջակցություն է տրամադրվել 63014 անձի 4 միլիարդ 615 միլիոն դրամի չափով։ Հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շրջանակներում մենք միանվագ աջակցություն ենք տրամադրում այն ծնողներին, ովքեր գրանցված աշխատող չեն եղել եւ աշխատանք չունեն։ Նման ծնողներին ամեն երեխայի հաշվին վճարում ենք 26500 դրամ։ Այս պահի դրությամբ մենք աջակցություն ենք տրամադրել 19457 երեխայի եւ վճարված գումարը կազմել է 515 միլիոն դրամ։ Ծրագրի իրականացումը շարունակվում է։ Հակաճգնաժամային 10-րդ միջոցառման շրջանակներում միանվագ աջակցություն ենք ցուցաբերում խոցելույի ոլորտներում աշխատող միկրոբիզնեսի ընկերություններին։ 2020 թվականի առաջին եռաբսյակում արձանագրված շրջանառության 10%-ի չափով, բայց ոչ ավել, քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը ու ոչ պակաս քան 10,000 դրամը։ Այսպիսի շուրջ 6000 տնտեսվարող ծանուցվել է եւ աջակցության տրամադրումը կմեկնարկի առաջիկա շաբաթվա ընթացքում։ Հակաճգնաժամային 11-րդ միջոցառման շրջանակներում միանվագ աջակցություն ենք ցուցաբերում էլեկտրաէներգիայի եւ գազի այն բաժանորդներին, ում փետրվարի ծախսը կազմել է գազի համար 10000 դրամ, էլեկտրաէներգիայի համար 6000 դրամ։ Հայաստանի Հանրապետությունում այսպիսի շուրջ 235000 բաժանորդ կա եւ կառավարությունը փետրվար ամսվա նրանց վճարների 50%-ը փոխհատուցում է։ Այս խմբի բաժանորդները, ովքեր արդեն վճարել են, աջակցությունը ստանում են որպես կանխավճար իրենց բաժանորդային հաշիվներին։ Կառավարությունը այս ծրագրով արդեն իսկ վճարել է 786 միլիոն դրամ։ Հակաճգնաժամային 12-րդ միջոցառումով միանվագ աջակցություն ենք ցուցաբերում էլեկտրաէներգիայի եւ գազի այն բաժանորդներին, ովքեր փետրվար ամսին սպառել են 10001 դրամից մինչև 30000 դրամի գազ եւ 5001 դրամից մինչև 10000 դրամ էլեկտրական էներգիա։ Հայաստանի Հանրապետությունում այսպիսի շուրջ 280000 բաժանորդ կա եւ կառավարությունը փետրվար ամսվա նրանց վճարումների 30%-ի չափով աջակցություն է տրամադրել։ Այս ծրագրով արդեն իսկ վճարվել է 1 միլիարդ 842 միլիոն դրամ։ Հակաճգնաժամային 13-րդ միջոցառումով նպաստառու ընտանիքներին աջակցություն ենք տրամադրում իրենց ամսական նպաստի կեսի չափով, ընդ որում աջակցության 70%-ը կտրվի արձեռն, իսկ 30%-ը կփոխհատուցվի էլեկտրական էներգիայի նրանց բաժանորդային հաշիվներին։ Այս ծրագրից կօգտվի շուրջ 85000 ընտանիք։ Աջակցության համախառն չափը կկազմի 1.2 միլիարդ դրամ։ Այս ընտանիքների աջակցությունը նրանց կտրվի ապրիլ ամսվա նպաստի հետ։ Կարևոր է արձանագրել նաև, որ կորոնավիրուսի համաճարակի մեկնարկից ի վեր այսօրվա դրությամբ Հայաստանի բանկերն ու վարկային կազմակերպությունները շուրջ 11000 իրավաբանական անձանց վարկային արձակուրդ են տվել 35 միլիարդ դրամի չափով։ Շուրջ 15 միլիարդ դրամի վարկային արձակուրդ է տրվել 380,000 ֆիզիկական անձանց, քաղաքացիների։ Սիրելի հայրենակիցներ, կառավարությունը շարունակում է հակաճգնաժամային միջոցառումների եւ անելիքների քննարկումները ու կկայացվեն բոլոր անհրաժեշտ որոշումները վերահաս այս ճգնաժամին արժանապատիվ դիմակայելու համար։ Մեր օրախնդիր հարցը
Այնպես անելն է, որ մեր ընդունած հակաճգնաժամային 13 միջոցառումները լինեն առավելագույնս արդյունավետ եւ հնարավորինս արագ հասնեն շահառուներին։ Պետք է խոստովանեմ, որ բազմաթիվ ահազանգեր ենք ստանում, երբ մարդիկ դե ֆակտո ծրագրի շահառու են, բայց էլեկտրոնային ծրագրերը մերժում են նրանց դիմումը։ Բոլոր այս դեպքերը մենք կրկին կդիտարկենք, բայց հիմա արդեն պարզ է, որ բազմաթիվ դեպքեր կան, որ քաղաքացիները ծրագրի շահառու չեն դառնում իրենց գործատուների անպարտած ճանաչության եւ նույնիսկ ապօրինի գործունեության պատճառով։ Մենք բոլոր նման դեպքերը կրկնում ենք, կուսումնասիրենք եւ կանենք համապատասխան հետեւություններ։ Ինչ վերաբերվում է կորոնավիրուսի ճգնաժամը հաղթահարելու մեր ռազմավարությանը, պիտի արձանագրենք, որ քանի դեռ չի հայտնաբերվել պատվաստանյութ, կորոնավիրուսը չի անհետանալու եւ մենք ունենալու ենք վարակված քաղաքացիներ։ Մեր ռազմավարական խնդիրը ըստ այդմ հետեւյալն է, այնպես անել, որ վարակվածների թիվը լինի հնարավորինս քիչ եւ առողջապահական համակարգի համար տանելի։ Մյուս կողմից մենք չենք կարող անverջ փակված լինել եւ անverջ ապրել կարանտինի կամ արտակարգ դրության պայմաններում։ Հետևաբար մեր ռազմավարական խնդիրն է ապրել կորոնավիրուսին զուգահեռ ըստ անհրաժեշտության, նրա հետ համատեղ եւ արտակարգ դրության առաջիկա ժամանակաշրջանը մենք պետք է օգտագործենք հենց սրա համար անհրաժեշտ հմտություններ ձեռք բերելու նպատակով։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Մենք փուլ առ փուլ թույլատրում ենք տնտեսական գործունեության վերսկսումը զանազան ոլորտներում, բայց հատուկ պատասխանատվություն ենք ակնկալում գործատուներից, ովքեր պետք է ապահովեն գործարաններում, արտադրամասերում, շինհրապարակներում կորոնավիրուսային անվտանգության հատուկ պայմաններ։ Հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք ոչ թե մեղմացնել, այլ խստացնել սահմանափակումները։ Այսօրվանից արդեն բոլոր տնտեսվարողները պետք է կորոնավիրուսային անվտանգության ապահովման պլաններ ունենան նաև իրենց ապագայում վերաբացվելիք խանութների, սրճարանների, ռեստորանների համար եւ կոչ եմ անում, խնդրում եմ, կարանտինային առաջիկա ժամանակաշրջանը օգտագործել հենց այս խնդիրը լուծելու համար։ Համաճարակային այս ժամանակաշրջանը առանձնահատուկ պատասխանատվություն է դնում մեզնից յուրաքանչյուրի վրա։ Մեզնից յուրաքանչյուրը ներողություն պետք է անի առավելագույնը նախ ինքը չվարակվելու, ապա եւ ուրիշներին չվարակելու համար։ Եվ ուզում եմ այդպիսի բանաձև առաջարկել, որի կիրառման պարագայում կկարողանանք երաշխավորել ինքներս մեզ եւ մեր հարազատներին։ Ըստ այդմ կորոնավիրուսով չվարակվելու համար անհրաժեշտ է ապահովել 3 պարզագույն կանոն։ Առաջինը իրար հետ շփվելիս պահպանել առնվազն 2 մետր սոցիալական հեռավորություն։ Երկրորդը դեմքին դիպչել միայն ախտահանված ձեռքերով։ Այս պարագայում նկատի առնվում օճառով լվացված կամ սպիրտային հենքով ախտահանիչ միջոցներով ախտահանված ձեռքերը։ Հաջորդ պայմանը միայն մաքուր սպասքից ու ախտահանված վարսավիրական գործիքներից օգտվելն է։ Այս պայմանների ապահովման դեպքում գրեթե երաշխավորված կլինենք կորոնավիրուսով չվարակվելուց։ Ահա փաստորեն 3 կանոն, որոնք կլուծեն խնդիրը, բայց այդ կանոնները պահպանելու համար մեզնից առանձնահատուկ եւ հավաքական ջանքեր են պահանջվելու։ Ես նկատի ունեմ ինչպես մեր ու մեր ընտանիքների, այնպես էլ հանրային սննդի ոլորտի եւ գեղեցկության սրահների ոլորտում աշխատող տնտեսվարողների ջանքերը։ Կորոնավիրուսի համավարակը բոլորիս պարտադրում է վարքագծի նոր կանոններ եւ նույնիսկ նոր ռեֆլեքսներ։ Ի վերջո մեր վարքագծի բազմաթիվ կանոններ, բազմաթիվ ռեֆլեքսներ ձևավորվել են ժամանակի ընթացքում, տարբեր գործոնների ազդեցության ներքո եւ թերևս հիմա ապրում ենք այդպիսի ժամանակներ, երբ իրավիճակը անխուսափելիորեն փոփոխություններ է մտցնելու մեր սովորույթների, շփման ձևերի, առօրյա շարժու ձևերի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, կառավարության հակահամաճարակային գործողությունները նախնական արդյունքներ տվել են, բայց սա պետք է ոչ թե թուլացնի մեր զգոնությունը, այլ ընդհակառակը։ Առավել ևս արտակարգ դրության առաջիկա շրջանում մենք պետք է կրկնակի զգոնություն դրսևորենք։ Եթե այդպես վարվենք, արդեն մայիսի 14-ից փուլ առ փուլ կվերադառնանք բնականոն կյանքի։ Եթե այդպես չվարվենք,
Եթե համակեցության նոր կանոններ չորդեգրենք, վարակը կարող է ծավալվել նոր թափով եւ մեզ բոլորիս հանգեցնել հումանիտար աղետի։ Եվ այստեղ է, որ իմ առաջարկած հայտնի կարգախոսը չի փոխվում։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ իմացեք, ձեր բոլոր ցավերը իմ սրտում են, ձեր բոլոր կարիքները իմ մտքում են, ձեր բոլոր երազանքները իմ հոգում են։ Եվ մենք միասին հաղթահարելու ենք այս ճգնաժամը եւ նրանից դուրս ենք գալու շատ ավելի ուժեղ եւ ինքնավստահ։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ու ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Դուխով ժողովուրդ ջան, դուխով։